Ես էլ ուզում եմ, որպես իրենք հոդա բաշ ինչ-որ մի քանի նախադասությամբ, ասեն բացատրեն, թե ինչ են ուզում իրենք անեն։ Այսինքն, ինչպես են պատկերացնում Հայաստանի Հանրապետության ապագան, հա? Չկա այդպիսի բան։ Եվ կան մարդիկ, որ ասում են, մի խանգարեք մեր Նիկոլեին։ Այ ինգեր, այդ քո Նիկոլը ինչ է անում ազգի համար, այսօր պետության համար, որ Երևան եւ մենք Երջանի կողքի ապրել ենք, որպեսզի մենք հասկանանք, որ ասենք մենք չենք չխանգարենք, ինչու մենք խանգարենք, ինչի անել հիմա, այդպես չի, այսինքն ակնհայտ չի, որ թուրքը գալիս է, ակնհայտ է նայ, որը որ տեսեք, երեք Մոսկվայում նույնպես էսպիսի բանավեճ գնաց, թե էսի չեք սենց Էրդողանին դարձրել, ես իմ սուրբ, չգիտեմ ինչ որ ասում է, իբր հավատում եք, բայց այն մարդը ասում է, որ Թուրան է ստեղծում, Լավրովն ասում է, ես չեմ հավատում, որ նա ուզում է Թուրան, այն մարդն արդեն ասում է, որ դա է անում, ինչու եք սպասում, գիտեք, ախր խնդիրը նա է, որ իրենք են խորացել, ոչի մեջ էր էլի, մարդը կոնկրետ ասում է, գալիս ենք սանենք ձեր գլխին, սայնը շարունակում է, ինքը ասում է, չէ, ես լավն է, բան, չի բան է, նկարտուններ չկան, ուրեմն, որովհետև Ռուսաստանն էլ է ախր խրվել այդ հարաբերությունների մեջ, հիմա պետք է պահպանի այդ դեմքը, թույլ չտա, որպեսզի որոշ բաներ թուրքերը ավելի չլեկտիանեն, բայց դրանք օրիցոր լեկտիանում են, հիմա տեսեք ինչին եկան, հասան, նոր հասկացան ռուսները, որ Միացյալ Նահանգները եւ Թուրքիան զորավարժություններ արեցին, եւ այդ զորավարժությունները միանշանակ Ռուսաստանի դեմը, ուրեմն կնշանակի Թուրքիան ցանկացած պայի, ոնց որ մեզ, այնպես էլ իրենց դանակը խրելու է մեջքից, սրտի մեջ, եւ բոլորին, ով որ իրենք որոշեցին, հա, եթե մենք չդիմադրենք, հիմա ես ասում եմ, որ մենք պարտավոր ենք կոալիցիայի կազմի մեջ մտնել, որը հակաթուրքական է, մենք պարտավոր ենք դա անելու, մենք պարտավոր ենք ճանապարհ գտնել Չինաստանի հետ, լեզու գտնել այս հարցերում, որովհետև դա շատ կարևոր է, նրանք կարող է պատահի բացահայտչանեն, ոչինչ չի արվում, եղածը պահպանել, դուք խոսում եք շատ ավելի մեծ գլոբալ ինչ-որ ծրագրերի մասին, ես արդեն խոսում եմ բանակի թեման, զենքի թեման, չգիտեմ, շրջափակում, այս մարդիկ բոլորովին անհասկանալի ուղղությամբ են, կամ չգիտեմ, դուք գուցե ավելի կհստակեցնեք, շատ ավելի բան հասկանալի ուղղությամբ են, շատ կոնկրետ գիտի ինչ է անում Փաշինյանը, չէ, դակ որ գիտի, այդ իր ինքը չգիտի, մենք հիմա պետք է մտածենք հետ Նիկոլական ժամանակների մասին, որը շատ արագ գալու է, մենք չենք հեռացրել դեռ,